պատերազմից հետո շատ տարբեր հետազոտությունների ժամանակ ինձ անընդհատ հանդիպել է այդ խնդիրը, որ առաջ մեր մոտ այդքան սուր չէր։ Մարդու կյանքի արժեքի բարձրաձայնումը։ Մարդիկ դրա մասին առաջ խոսում էին միգուցե բաժակաճառերի ժամանակ, հատկապես երիտասարդները ընդհանրապես այդ մասին չէին խոսում։ Պատերազմի մասնակիցների շրջանում իրականացված հետազոտությունները անմիջապես պատերազմից հետո ես այս մասին մի քանի անգամ խոսել եմ։ Այդ երիտասարդ տղաները ինչ էին ասում։ Իրենք ասում էին, որ առաջ մենք մտածում էինք, որ մահը դա 70, 60, 80 տարեկան մարդկանց համար է, մեր համար չի, բայց հիմա պատերազմի դաշտում մենք տեսանք, որ մահը նաև կարա մեր համար լինի։ Այսինքն այդ դիստանցիան կյանքի ու մահվան երիտասարդ տարիքի մարդկանց համար, որը որ բնորոշ է, որ պետք է մեծ լինի, այսօր մեր երիտասարդության մի զգալի հատվածի մոտ շատ նեղացել է եւ եկել մոտեցել է իրենց։ Եվ այս առումով կյանքը ստացել է չափազանց մեծ արժեք։ Եվ իրենց հարազատների, իրենց ընտանիքների, մերձավորների միջավայրում։ Եվ ընդհանրապես նաև հասարակական խոսույթում է դա չափազանց կարևոր արժեք դարձել։ Եվ այս երևույթը դառնալու է չափազանց կարևոր գործոն մարդկանց ընտրություն կատարելու հարցում։ Այն որ այսօր հասարակությունը կարևորում է խաղաղությունը, ինքը պարզապես абստրակտ չի կարևորում։ Առաջ կենացների մակարդակում էին կարևորում, նույնիսկ կատակ կար ասում է կենացել ասում էին թող աշխարհին խաղաղություն լինի, ջանդամ թե պատերազմ չի լինի, չէ՞։ Այն աշխարհի մարդիկ դա այդ կատակ է, անեկդոտ է, բայց դա ցույց է տալիս, թե ինչքան մարդիկ հեռու են իրենցից պատկերացնում խաղաղություն բառը։ Այսօր խաղաղությունը արդեն էլ արտահայտություն չի, դա կյանքի կարևոր կարիք է մարդու համար։ Ամեն մի մարդու համար դա անհրաժեշտություն է, պահանջմունք է եւ առաջնային պահանջմունք է։